Հանդիպման սկզբում Վալերի Օսիպյանը նախ շեշտադրեց, ոստիկանությունը ապա քաղաքականացված կառույց է, գործառույթներն են ստիպում այս ընթացքում հանդիպել քաղաքականություն մտնողների հետ, կուսակցությունների, դաշինքների և տարածքային թեկնածուների համար քարոզարշավը ակտիվ շրջան է, նույնը նաև իրավապահների համար է, ու առաջին խնդիրը, որ առաջադրված է ոստիկանությանը, դա բոլոր թեկնածուների համար հավասար պայմանների ապահովումն է։ Ոստիկանությունը վստահեցնում է ձեզ անելու ամեն ինչ, որպեսզի որևէ մի քաղաքացի, թե ռեյտինգային ցուցակով առաջադրված, թե կուսակցությունները, թե դաշինքները տարբերություն զգան այդ ամենում։ Եվ ոստիկանությունը ձերքի է մեկնում դեպի ձեզ։ Օսիպյանը նշեց, թե մինչև դեկտեմբերի 10-ը թեկնածուները ոստիկանության գործընկերներն են, իսկ համագործակցության թիրախում հնարավոր ընտրակեղծիքների կանխումն է։ Ոստիկանությունը այսպես կոչված թաղային հեղինակությունների ցանկը կազմել է, թե որ տարածքում ով կարող է ընտրակեղծարարություն թույլ տալ։ Տեսադաշտ ունենք, ովքեր կարող են զբաղվել ընտրակաշարքների բաժանումով։ Մենք գիտենք, թե ովքեր կարող են զբաղվել ընտրակեղծարարություններով, ովքեր կարող են փորձել ստվեր գցել ընտրությունների վրա, բայց մեր իմանալը միայն ոստիկանության իմանալը ես համարում եմ դա քիչ։ Ես խնդրեմ ձեր աջակցությունը, որպեսզի դուք աջակցեք այդ հարցում և ահազանգեք ինքներդ մեզ, եթե այդպիսի դեպքեր արձանագրվեն։ Իսկ ընտրակաշարք համարվում է ոչ միայն գումար տալը, գումարի խոստումն անգամ հանցագործություն է, ընտրակաշարքի նախկինում ունեցած այլ տեսակներ էլ կան, որոնք այս ընտրություններում փորձելու են բացառել։ Յո մթերքով, բնամ մթերքով, շինանյութով, ուսման վարձ վճարելով և այլ նմանատիպ ցանկացած տեսակի ընտրակաշարքի դրսևորում ոստիկանությունը լինելու է ոստիկանության մոտեցումը շատ խիստ և չենք հանդուրժելու որ է նման դրսևորվում։ Վալերի Օսիպյանը նաև ոստիկանության հասցեին հնչող քննադատություններին անդրադարձավ։ Իր ղեկավարությամբ ոստիկանության վերջին 6 ամիսների աշխատանքի արդյունավետությունը համեմատության մեջ ներկայացրեց։ Մայիսի 10-ից մինչև առ այսօր չկան կոռուպցիոն դրսևորումներ, չկա կաշառակերություն, պաշտոնների են նշանակվում շարքայինից մինչև գնդապետ, միայն ու միայն բարեխիղճ ծառայության ընթացքում։ Ես չեմ բացառում, որպես ոստիկանապետ աշխատող մարդ եմ սխալվում, իմ նշանակումներում ունենամ սխալ նշանակումներ, չեմ բացառում, բայց ես կաշխատեմ ուղղեմ իմ սխալները։ Վստահեցնում եմ ձեզ, ձեր ոստիկանությունը երբևիցե ուժեղ չի, ուժեղ չի եղել ոնց որ այսօր, իսկ ուժը ինչով է պայմանավորված, մահակով ծեցելով։ Ինչու է պայմանավորված, հա՞, Աստված մի ասի, իհարկե դրա անհրաժեշտությունը լինի, մահակել կկիրառվի, ջրցանել կիրառվի, բայց դա կկիրառվի հանցագործների նկատմամբ։ Իսկ վերջում ոստիկանապետը ներկայացրեց այն տեղեկատվական թերթիկը, որը ոստիկանությունը մշակել է հատուկ դեկտեմբերի 9-ին կայանալիք խորհրդարանական արտահերթ ընտրությունների համար, ինչն է համարվում ընտրակեղծիք և որտեղ կարելի է փակտնել թեկնածուի գովազդային պաստարը, բոլոր այս հարցերի պատասխանները և քվեարկության օրը տեղամասերում կուտակումներ չստեղծելու զգուշացումներն են տեղ գտել դրանում։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։